Բարև ձեզ, ձեզ հետ է Blended Gamer-ը, ես այսօր նկարելու եմ Mental Hospital 5 եւ շարունակելու եմ իմ խաղը։ Ես անցած ին վիդեոում ցույց տվեցի, թե դիսկը վերցրեցի եւ մեռա, ինձ սպանեցի, բայց ես դիսկը արդեն վերցրեցի, բերեցի, ակտիվացրեցի ու ինքը ինձ կոդ ասեց եւ ես պետք է այս կոդով դուր բացեմ։ Ով տեսել է նախորդ վիդեոն, կիմանաք, որ ստեղ մարդանում, չեմ հասկանում, ինչ-որ կուկլեք են ես, ինչ-որ պատտվում են ստեղ, դրա հիմա որտեղ են, հեսա, հա պետք աշրենք, որ ինչ գյադեպի մուղությամբ, հան եկավ, մեն գնացուք, 1553 էր, ոնց որ կոդը, հեմ էլ ես առակ նայեմ, 1553 է, երեք, ահա, բանալի աբջեջկա, վերջ, դզվեց, դրանք ստեղ ուրիշ ոչ բան չկա, ես պետք այնտեղ դուր կայսեմ, դուր պետք աստեմ, այս թող հետևիս զգա, արդեն ես անջատեմ, արդեն ես կարան վազեմ, ես վերցրեմ բանալի, ու վազելով գնամ, վերջ, հիմա ինչ, ահ, վերջասից ես ես մասը վերջապես, այ, Եվ իպրեսը պարնից եվ բաղկ, այլ բաղկ դողթեն ամեր, կարավոր ինքը զագուրսկա եղ արդեն, սախրային ծայղը եթե մերնեմ, այդ ընդեղ չի լինի, բաղկ, ասիք ես մանեկենները վավշե բալինցայում ինչի ամա այդ թուպ, հիվանդանոցում ինչի համար էլ է վարշը պետք, այդ եմ միկ ճան հասկնոլ, ես կկողմ են այնք, հաստը կենթանի է ես, լենք ոմ են այնք տեղանք ինչ կա, ատե տեսակ մանեկենը արդենք ենթանի էր, ես շասկաց ես չեմ կարով ուսենց գնամ, հավա, նորից մի ասրենք, տեսնեք ստե ինչ կա, մի ռոպեք խորովի, այ, ամ մայ գատ, առակ, ախ, ինքը ինձ երևի աստապեսակ չի լինի,
Mənim kimi aləmin kvortağı. Patsem dura. Vansor ինձ մոտիկա գիտեք, չէ, սիրածենը լսումը. Լավ, բացում եմ. Ստեղ չի. Nu aș vinge la pauză final. Este un stec cangnață. Este ștevă. Ես չեմ սիրում ես երկու կողմանի տեղերը. Դրանք լեսկում ինչ կա. Այսի, լավ, այսի հասկացանք. Իսկ երկում ինչ կա. Հինա տեսակ, բայց ստե միչում եք կար։ Պակ եմ դուրը։ Տեղել ոչ մի բան չկա, թե կա, նամակա, ոնց որելի, ոչ նարկասում զարկասում որա, զսությում զսությում զարկասում զարկասում զարկասում, ահը, մի վարկյան ես, դլյա, զարկասում դլյա, դվիրի, ես առակ կոդերը նշեմ, ինձ մոտ, Մեկ, հա, հիչ է վար, ահը, 9261, 8534, 534 1 4000 856 Ահա Սրանք անպայման է, որտեվ դռների կոդեր էլի Ահա, սեն շարունակին դե Ստեղ ոչ մեկ չկա
ընդեղ այն սաղացով այդ հսկող դիշադրամը փակած էի դուր։ Միշտ ինքը այդ կանգնած է լինում, հա, փաստորեն։ Այսքան իրար ցենկով ես չեմ կարող ասել։ Հակալ էսելա լավ, այն կոդը։ Ահա 9000 այ 261 հիմա ի՞նչ, օքեյ, բացեց, ասեն աշխատեց, էս ճիշտ էր, մենք հայտնվեցինք մյուս աշխարհում, ուրա, շատ լավ է, միացնեմ կամերան, ոխ, ընդեղ ոնց տեսակ մանեկեն կար, ենք հայլող մանեկեններից, ես վազեմ, ես այդ մանեկենի հայրս չում, ստեղ էլ դուր կայց, ստեղ դրնով դրով, հայ, ես էլի նույն տեղ էիկը, այ, էն ամանիք էն։ Այս տուպիկի մեջ գծում։ Վահ, լավ, ոնց հասկացակ ես երևի արդեն մերա, ոտե մեկ ես կոմիցը հարցակվում։ Մեկ է իմնիս կողրից, որ չի գալուս, հիանալի է, ես էլի կոդով դուրա, լավ, ես երևի թե վերջացնեմ հիմա իմ վիդիոն, ես արդեն մյուս վիդիոն ցույց կտամ, թե ես դուռը ոնց կանգնացենք, արդեն այն ժամանակ կհայտնվենք դռնից այն կողմ։ Շնորհակալություն դիտման համար, հավանեք վիդիոն, գրանցվեք մեր էջում, նայեք մեր անցած վիդեոները և հաջողություն։